Արցախի հանրային ռադիոյի ուղի եթերը շարունակում է Բարելույս Արցախ ժամանցային տեղեկատվական ծրագիրը։ Սիրելի ռադիոընկերներ, կրկին ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ։ Մաղթում ենք հաճելի եւ հաջողակ օր։ Ավետ ժամանակն է ներկայացնել մեր այսօրվա զրուցակիցներին։ Իհարկե, իհարկե։ Եվ այսպես, հանրային ռադիոյի տաղավարում այսօր հյուրընկալում ենք Ստեփանակերտի մշակույթի եւ երիտասարդության պալատի տնօրեն Զինա Գասյանին եւ գեղարվեստական ղեկավար Նարինե Քոչարյանին։ Բարի առավոտ, ինչպես ինչպես սկսվեց ձեր առավոտը։ Բարի լույս, օրը սկսենք բարի ակնկալիքներով, շնորհակալ ենք տաղավար հրավիրելու համար։ Ձեզ ենք շնորհակալ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Միշտ նույն հարցը, ես սիրում եմ այդ հարցը տալ, արդյոք մենք խանգարեցինք, ձեր պլանները խախտեցինք օրվա, թե ինչ պլաններ ունեիք առավոտվա հետ կապված։ Եթե անկեղծորեն պատասխանեմ, ապա այո։ Ինձ ոչ, բալիկս նախ։ Դե հաշվի առնելով, որ բալիկս փոքր է, հա, ընտանեկան հանգամանքների աշխատանքներ են, բայց համատեղում ենք եւ ժամանակը ճիշտ կառավարելու պարագայում ամեն ինչ է ստացվում։ Լավ, դե մենք հուսով ենք, որ այդ հանգամանքները, այն որ մենք նաեւ դուք եկել եք մեր տաղավար որպես հյուր, ձեզ ավելի լավ դրամատուրգություն կմաղթի եւ այսօրվա ընթացքում կօգնի միայն ձեր գործերը ավելի լավ դասավորելու եւ իրականացնելու համար։ Լավ, սկսենք մեր այսպես ասած հարցազրույցը։ Հետևալ հարցից, որն է մեր մշակույթի եւ երիտասարդության պալատի գործնեությունը, ինչ գործնեություն եք անում ներկա պահին տվյալ ժամանակահատվածում մշակույթի եւ երիտասարդության պալատը։ Հարցին պատասխանեմ ես։ Ուրեմն մշակույթի եւ երիտասարդության պալատում արդեն երկրորդ տարին է, ինչ աշխատում եմ այնտեղ, եւ այս երկու տարվա ընթացքում առաջին հերթին, որ գործնություն ենք ծավալել համատեղ ջանքերով, դա նաեւ մշակույթի եւ երիտասարդության պալատում միջոցառումների կազմակերպումն է, միաժամանակ համագործակցելը բոլոր մշակութային անկենտրոնների հետ, որոնք որ ցանկություն են հայտնում մեր մոտ միջոցառում իրականացնելուն, համագործակցում ենք պետական բոլոր կազմակերպությունների հետ, եւ մշակույթի եւ երիտասարդության պալատը ինքնին ունի ծրագիր, ծրագրով ենք առաջնորդվում եւ իրականացնում են այս սպասարկման գործառույթ։ Երևի թե Տիկին Քոչարյան ներկայացնի այն ծրագրերը, որոնք որ իրականացնում են գեղարվեստական մասը, հա՞։ Նաեւ իրականացրել ենք։ Այո, այո, այն ինչ իրականացրել ենք։ Դրա մասին կխոսենք, այո, այսօրի դեպ։ Նախ, քանի որ Տիկին Գասյանը ասեց, թե քանի տարի է աշխատում մշակույթի եւ երիտասարդության պալատում, ասեմ, ես բաղա Տիկին Գասյանը շուրջ 2 տարի, ես 14 թվականից շուրջ 8 տարի։ Նախ ասեմ, ցավոք 20 թվից հետո էլ ավելի քիչ է միջոցառումները Տիկին Գասյան մշակույթի երիտասարդության պալատում, որովհետև մշակույթի երիտասարդության պալատը ինքը շատ հագեցած միջոցառումներ է հենց ինքը նախաձեռնել, փառատոններ, մրցույթներ, ինտելեկտուալ խաղեր, տարբեր բնագավառների հետ համագործակցել են, բանակից մինչև երաշտական դպրոցներ եւ բազմաբովանդակ, նույնիսկ մենք հոբելյանական միջոցառումներ ենք արել, քաղաքի օր ենք նշել, մի խոսքով շատ բազմահագեցած է եղել մշակույթի պալատի գեղարվեստական մասով գործունեությունը։ Հիմա 20 թվից այս կողմ փորձում ենք ընկնենք ռելսերի վրա եւ առաջ նայենք, քանի որ մենք եթե այստեղ ենք, ուրեմն պետք է մշակույթի լեզվով արտնացնենք մարդկանց։ Այո, ես զարգացնել եմ մշակույթը, շատ կարեւոր է։ Առաջ մշակույթային կյանքը եռում էր։ Այո, այո, ամեն օր հասար միջոցառում կար։ Այո, ես մեկ անգամ ասեցի, որ մեր դահլիճը եթե լեզու ունենակ, ասի խնդրում եմ մեկ օր թողեք հանգստանա։ Երևի ուրախացել է ռեմոնտի վերանորոգման ժամանակ։ Թող մեր պալատը միշտ հագեցած լինի միջոցառումներով, միշտ աշխուժ լինի, Երուսաղեմը լինի եւ ամբողջ այն փոքրիկ Արցախում, որը որ հիմա ունենք, պետքա պահենք, փայփայենք հենց մշակույթի առումով։ Առաջնայինը դա է։ Իդեպը եւս մի ուրախալի, այսպես ասած, լուր, որը մենք տեսնում ենք, մշակույթի երիտասարդության պալատը վերանորոգվում է, այսինքն ինքը նոր ավելի թարմ տեսք է ստանում։ Երևի հենց դրանով էլ կտրվի շունչը
Նոր այսպես ասած դարաշրջանը կորցնում եւ համոզված ենք, որ մոտ ապագայում մշակույթի երիտասարդության պալատը իհարկե ձեր շնորհիվ եւ ձեր ջանքերի շնորհիվ կրկին կվերադառնա այն բնականոն ռեժիմին, որին հարմարված էր մի քանի տարի առաջ, միջև 10-20, այո, միջև արակները, միջև աշխատում եւ գործունեություն ենք ծավալում մեկ ամբողջ թիմ, որովհետեւ այդ ամբողջ միջոցառումները մեկ հոգին, երկու հոգին անկարող են իրականացնել, որովհետեւ թիմը հենց ինքը ամենա կարևորագույն աշխատանքից, մաքրությունից միջև ղեկավարում հենց այդ ամբողջացված աշխատում ենք եւ փորձում ենք հնարավորինս լավ հետաքրքիր ծրագրերով ներկայանանք մեր ժողովրդին։ Եթե Տիկին Գասյանը թույլ կտա, մի փոքր հենց անցած տարի մեզ համար շատ դժվար էր, որպեսզի մենք մեկնարկենք, նախ դժվար էր շատ պատերազմից հետո, հետո Տիկին Գասյանն ինքը նոր էր եւ ես որպես գեղարվեստական ղեկավար առաջարկեցի, որ սկսենք փոքրիկներից եւ շատ հետաքրքիր միջոցառումով մեկնարկը տրվեց մեր գործունեության տարհանված երեխաների, Անահիտ մուլտֆիլմի ցուցադրում կազմակերպեցինք։ Այո, այո, հիշում եմ։ Շատ հետաքրքիր, ոչ միայն եկան մուլտ դիտում, այլ շատ հետաքրքիր հարցերով, նվերներով ճանապարհեցինք, եւ հենց այդտեղից էլ սկսեց մեր որ պետքա աշխատենք։ Եվ ու արդեն աստիճանաբար հունի մեջ եք ընկնում, նու դրա համար ժամանակ է անհրաժեշտ առաջին հերթին։ Ժամանակաշրջանն էլ հաշվի առնենք, որտեղ պատերազմից հետո մարդիկ դեռ հոգեբանորեն պատրաստ չէին անցնելու այն, ինչ որ պիտի նաև կազմակերպեր, եւ անհրաժեշտ էր եւ չեզոք, եւ միայն ժամանակ զգացմունքային, եւ միայն ժամանակ ազդեցիկ, միայն ժամանակ օգտակար որևէ գործ նախաձեռնել։ Միջոցառումների հունն ու ուղղությունը փոխվեց, այո, ուղղվածությունը փոխվեց հաշվի առնելով տիրող բանական մտնոլորտը, եւ կարծում եմ գործը հաջողվեց, երեխաների հետ կազմակերպեցինք եւ ուղղվածություն տվեցինք նաեւ պատանեկան գործնեությանը։ Իհարկե, պետք է սկսել մեր մատղար սերնդից։ Իհարկե։ Դե ինչ, անցնենք խոսենք խաղերից, որտեղ դուք նշեցիք, որ կազմակերպում էիք տարբեր խաղեր, մրցույթներ, փառատոններ, եւ վերջերս ապրիլի 21-ին մեկնարկեց Հայրենիք խորագիրը, գրող խաղ մրցույթը։ Որն էր խաղ մրցույթի կազմակերպման նպատակը եւ ովքեր էին մասնակցում այդ խաղ մրցույթին։ Ուրեմն խաղ մրցույթի մասին խոսելուց առաջ հղում անենք այդ անցյալ տարին, երբ Հայդենյանի շուրջ էինք հավաքվել Մշակույթի երիտասարդության պալատի դահլիճում մեկ հարկի տակ, ու էլի ուղղվածությունը դպրոցներն էին, ուրեմն 8-րդ դասարանցիներն էին անցյալ տարի, ու երբ որ առաջին փորձը հաջողեց, որոշեցինք, որ դա ավանդական բնույթ է կրելու, ու այս տարի արդեն նախաձեռնեցինք Հայրենի խորագիրը գրող խաղ մրցույթը։ Խաղ մրցույթին արձագանքել էին 11 հանրակրթական դպրոցներ եւ մասնակիցները եղել են 8-ից 9-րդ դասարանցիները։ Նպատակը եւս մեկ անգամ մեկ հարկի տակ հավաքելն էր, գումարած նաեւ այն ուղղվածությունը, այն հայրենաճանաչությունը, որն ընկած էր խաղ մրցույթի շրջանակներում, որովհետեւ ես նաեւ որպես պատմության մասնագետ եմ ասում, դպրոցում մենք չենք ուսումնասիրում Արցախի պատմությունը, եւ ցավոք, այո, դա ցավալի երևույթ է, եւ հուսով եմ ժամանակներս որևէ դրական լուծում կտրվի այդ հարցին, եւ եթե մասնագետը հղում է անում Արցախի պատմությանը, դա ենք կարողանում զուգահեռներ անցկացնել ավելի շուտ տիրող ժամանակաշրջանի եւ Արցախի պատմության շուրջ, եւ երբ որ այս խաղի շրջանակներում հավաքվել ենք, ուղղվածությունը տվել ենք հենց Արցախի բնակավայրերի պատմությանը, եւ դպրոցների աշակերտները համապատասխան դասարանների հնարավորություն ունեցել ուսումնասիրելու Արցախի շրջանների տարբեր բնակավայրերի պատմությունները։ Իրականում, այո, իրականում մրցույթ խաղը ունի ավելի խոր իմաստ, ճանաչողական, որը որ անհրաժեշտ է որպես մեր մատղաշ սերունդը թե ինֆորմացվի, տեղեկացվի մեր Արցախ աշխարհին եւ ընդհանրապես հայոց աշխարհին, եւ թե միավորվեն։ Ենթագիտակցաբար նաեւ այն խթանում է, այո, խթանում է նրան, որ հավաքվեն, շփվեն։ Երբ որ դու ես իմանում հայրենիքի սահմանների եզրերը, բնակավայրերը, այն փոքրիկ
համայնքները, գյուղերը, մի քիչ կասկած դա եկեք փաստենք, որպես է, երբ որ դու մի բանի լիարժեք չես տիրապետում, դու չես կարողանում վստահ առաջ տանես ընթեցը, որ դա քոնն է։ Դրա համար պետք է սկսենք հենց փոքրից, երեխաներից, հնարավորինս, մենք մեր հնարավորությունների սահմաններում ենք փորձում անենք, որովհետև Մշակույթի երիտասարդության պալատը ինքը շատ մեծ, այդքան հնարավորություն չունի, որ ամբողջ հանրապետության երեխաներին կարողանա ուսուցանի, դրա համար կա համապատասխան կառույց եւ մենք այդ գործառույթներին չենք դիպչում։ Պարզապես մենք ասեմ, որ ձեր մոտ հաջողվում է այդ ամենը կատարել։ Կողքից պարզապես, եթե ունես հնարավորություն օգտակար լինելու քո հայրենիքին, քո հասարակությանը, դու պետքա քո հնարավորության եւ քո քես տրված լիազորությունների սահմաններում դա օգտագործես։ Ինչն էլ մենք որ մեր թիմով անում ենք, էլի թիմով, այսինքն դրվել էր նպատակ ուսանողներին, ձերքը ձերքը լվանում, երկու ձերքը երես, իհարկե այն էլ մշակութային ասպարեզում, եւ փակաստու մեր թիմում նաեւ ստացվել է եւ ստացվում է, հուսով եմ ստացվելու։ Իդեպ խաղմուրցույթը հարուստ էր մշակութային ծրագրով նաեւ, այո, ուղղացությամբ, այո, որովհետեւ հենց ինքը հայր անցած տարվա մեր խաղը հայրենյանի շուրջ էր, հենց վերնագիրը այդպես էինք ընտրել, իդեպ չմոռանանք Արթուրին Մելքոնյան, իդեպ այսօր նրա ծնունդն է, մեր հաղորդավարին, որը պատրաստական շատ հետաքրքիր, որտեղ ամբողջ այդ քո պատկերացածը այդ ամենի չէ անում է հաղորդավարը։ Ինձ թվում է Արթուր Մելքոնյանին շատերն են ճանաչում Արցախում, ինչու՞ չէ նաև Արցախից դուրս Հայաստանում, այսօր Արթուր Մելքոնյանի ծնունդն է։ Մենք շնորհավորում ենք ամեն ջեր մաղթանքներով։ Սիրելի Արթուր, սիրելի մեր գործընկեր, եւս մեկ անգամ շնորհավորում ենք քո ծնունդը, որտեղ մեկ անգամ արդեն շնորհավորանքները գնում են երևի առավոտվանից, մաղթում ենք ամենաբարին Արթուրին, ամենաբարին, որ ապրի խաղաղ երկնքի տակ եւ ինքը իր առաքելությամբ անի եւ ցույց տա, որ պետք է ձգտել դեպի լավին, հասնել մաքսիմումին։ Նորանոր նվաճումներ կրկին, սիրելի Արթուր, մաղթում ենք քեզ, թող քո կյանքում երբեք ոտքը քարին չդիպչի։ Սիրելի ռադիոընկերներ, ասենք եւ հիշեցնենք, այսօր Արթուր Մելքոնյանի ծննդյան տարեդարձն է։ Դե ինչ, անդրադառնամ եւս մի հետաքրքիր փաստի, այո, պարզապես ուզում եմ ասել, որ անցած տարի խաղը հայրենյանի շուրջ էր, որտեղ բազմաբովանդակ էր, ինքը ավելի շատ մշակութային ուղղվածություն էինք դրել, որպեսզի փուլերը էսպիսին էին Հայաստան, որովհետև Արթուրն ինքն էլ անցած տարվա այդ վերնագրի թեմաների հետ մաս է կազմում, դրա համար այսպես անդրադարձ կատարեցի։ Մենք նկատում ենք, որ մեր երեխաները մի տեսակ մեր հայկական ֆիլմերից ըռված են եւ փորձեցինք այդ խաղի միջոցով հայկական ֆիլմերով հետաքրքրություն գոնե առաջացնել մեր վանական համալիրներ եւ փորձեցինք անցած տարի այդ ձևով մշակութային ուղղվածություն դարձ պատմական։ Եվ շատ հետաքրքիր էքստրեմալ վիճակներով սկսեցինք խաղի կեսից լույսերն անջատվեց, պատկերացրեք մշակույթի երիտասարդության պալատում, մեծ դահլիճում, բայց մենք շատ հանգիստ մեր խաղը ավարտին հասցրեցինք առանց որևիցե մի խոչընդոտ ծանոթ։ Բոլորն էլ այդպես հիշում են, այո։ Հա, այդ խաղը, անցած տարվա խաղը այդպես ենք հիշում, եւ այս տարի, երբ որ Տիկին Գայսյանն ասեց, նարն է պետքա նորից մի խաղ երեխաների համար կազմակերպենք, ինչ ուղղվածություն, առաջին բանը եկելա իմ մտքին, որ հայրենիք։ Որովհետև հենց այդտեղից է սկսում ամենից կարևորը։ Այն էլ այս ժամանակահատվածում ես ընտրեցի վերնագիրը եւ ուղղվածությունը արդեն Տիկին Գասյանը որպես պատմության աշխատությունը մասնագետ Արցախի հանրապետության բնակավայրերի պատմության օրվագծեր աշխատություններ եւ շնորհակալություն եմ հայտնում նաեւ Արցախի հանրապետության կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարությանը, աշխատակազմին, ներկայացրինք ծրագիրը, անմիջապես արձագանքեցին եւ
ուրիշ բանը, երբ որ դու նախաձեռնում ես, բայց ուրիշ բանը, որ ապահովում են, այսինքն այն գրքերը, որոնք նաև թանկարժեք են, նախարարությունը տրամադրել է դպրոցներին, ընդ որում դպրոցների մնացել է որպես նվեր, այո, որպեսզի շարունակական ծրագրեր իրականացնելու պարագայում նրանք ունենան և դասապրոցեսների ժամանակ նույնպես օգտագործեն։ Գիտեք, եթե չենք ճանաչում, չենք կարող սիրել, եթե չճանաչենք, չենք իմանա նրա տեղը, և ինչքան լավ ճանաչենք, այո, անկան արժանի կլինենք նաև այս հողին, իսկ ճանաչում են մշակույթով, լեզվով, անհատներով, պատմությամբ, այո, և ուղղվածությունն էլ հենց այդ 4 ուղղությունների վրա էլ դրել էինք, հարցերը ամբողջովին կազմել եմ ես և առաջին առաջնախաղի և եզրափակիչ փուլի ժամանակ, ճիշտ է, գիգանտի աշխատանք էր, որովհետև մեծ աշխատանք է կատարվել, համենայն դեպս կարևորը այն է, որ աշխատանքը ստացվել է, հաջողել է այդ գործը, նպատակին հասել է, արդյունքը այն է, որ երեխաները հաղորդակից են դարձել, այո, մեծ աշխատանք է։ Նորանոթի դերեկներով զինվել, ամեն դեպքում եւ ոչ միայն, իհարկե, երբ որ մրցույթ է, խաղը ճիշտ է, բայց մրցույթը գործ ունենք երեխաների հետ, պարզ է նաեւ, որ ամեն ինչ իդեալական լինել չի կարող, եթե չես անում, փոքրիկ թերությունները միշտ կան, նորմալ է, հա, բայց աշխատանքի այս խաղ մրցույթի նպատակը ոչ թե հաղթող բարձվող գտնելն էր կամ ճանաչելն էր, այլ կոնկրետ այն է, որ հաղորդակից դառնան, այո, երեխաները հաղորդակից դառնան պատմությանը, և ես իրոք ապշած էի այն ոգևորությունից, որ դիրում էր նրանց շրջանում, որովհետև երեխաները շատ բան իմացան, հաղորդակից դարձան Արցախի պատմությանը։ Իսկ ինչքան ժամանակ էր անհրաժեշտ դպրոցականերին, որպեսզի սերմանեն, լավ ուսումնասիրեն ու տիրապետեն այդ թերևս թվում է, թե շատ դժվար յուրացվող գրականությունը, քանի որ նաև շատ է։ Հա, դե տեսեք, քանի որ հաշվենք առել, որ գործ ունենք երեխաների, աշակերտների հետ, մանավանդ երբ որ ժամանակաշրջանը համեմատում ենք, հումանիտար աղետն էլ անգել այդ ընթացքում, հայտերը ես ուղարկել եմ դպրոցներ փետրվարին, այսինքն փետրվարից ուսումնասիրելու ժամանակ իրենք ունեին, բայց չեմ կարող ասել, որ այդ մի քանի ամիսը, երկու ամիսը բավական է կամ շատ է կամ քիչ է, որտեղ նյութ ուսումնասիրելը պայմանավորված է նաև նյութ ուսումնասիրողի ունակություններով, նայես դու ինչպես ես դա ուսումնասիրում, և եթե մենք խոսում ենք աշակերտների յուրացման մակարդակից, ապա արդեն խաղի ժամանակ պարզ էր, և քանի որ խոսեցինք այս մասնակցությունից, նշենք նաև, որ առաջնախաղում առավելագույն 5 միավորներ հավաքած թիմերը պիտի անցնեին եզրափակիչ փուլ, եզրափակիչ փուլը կայացել է սույն թվականի մայիսի 5-ին, և դպրոցները, որոնք անցել են եզրափակիչ փուլ, ՖԻՍՄԱՏ դպրոցներ, 12-րդ դպրոցներ, 5-րդ դպրոցներ, 3-րդ դպրոցներ և 6-րդ դպրոցներ, եզրափակիչ փուլ արդեն առավելագույն 3 միավորներ հավաքած 3 թիմերն էին, ներկայացնում համապատասխան դպրոցները, 12-րդ ՖԻՍՄԱՏ դպրոցը, 12-րդ դպրոցը և 5-րդ դպրոցը։ Իդեպ մենք էլ ենք հետևում, բայց եւ հաղթող պարտվող, մենք բոլորին էլ համարում ենք հաղթող, որտեղ նպատակը մեկն էր՝ գիտելիքի յուրացումը։ Ասեմ ավելին, առաջին հաղթողը հենց դուք եք, քանի որ ձեր պլանները եւ այնինչ դուք մտածել էիք, որ անեք իրական իմաստը խաղ մրցույթի, ինձ թվում է ստացվեց, երեխաները տեղեկացան, ինֆորմացվեցին, շփվեցին միմյանց հետ, նաև կիսվեցին գիտելիքներով, նաև առաջացավ առողջ կոնկուրենցիա, որովհետև Ավետ առաջի հերթին խանդավառությամբ էին նրանք լցված, նրանք մոտիվացված էին, համ մրցույթ է, նոր նպատակ էին սահմանել իրենք իրենց համար, որպեսզի հասնեն այդ նպատակին նվաճումների տեսքով։ Ես հիշում եմ, որ մենք երբ մասնակցում էինք կամ հրավեր էինք ստանում դեռ դպրոցական տարիներից ինտելեկտուալ խաղերի, ամենալուրջությամբ ենք մենք մոտենում, այո, գրքերը նորից ենք կարդում, ինֆորմացիան որ չմոռանանք, իսկ մենք շարունակում են նույն տեմպով մեր երեխաներին, որ այն ինչ որ ուսումնասիրեցին, սովորեցին,
տեղեկացված եղան մեր երեխաները, տաստված, որ մի օր իրանք հենց այցելեն այդ բնակավայրերը, որոնց մասին տեղեկացվան այս խաղի շրջանակներից։ Մենք մեր հույսը երբեք չենք կորցնում, ասեն նաև մենք համոզված ենք դրանում։ Ես ինչ երազում եմ դառնման նպատակ հետո իրականից պետք է լավ բաներ տանք տիեզերքին, որ փոխադարձաբար վերևից գա եւ իրականություն դա։ Մենք համոզված ենք կգա մի օր, որ այն ինֆորմացիան, այն տարածքների մասին, որոնք կարդացին ու տեղեկացան մեր այսօրվա երեխաները, մեր մատղար սերունդը, մեր բնակավայրերի մասին, այո, առանց նույնիսկ ոմանք երևի մի մասը չի էլ տեսել, այո, կգա ժամանակ, որ կայցելեն, կտեսնեն եւ կհիշեն, որ ժամանակի նրանք պարզապես խոսում էին այս տարածքների մասին։ Հույսով ենք լցված դեպի ապագա։ Այո, անպայման։ Իդեպ կուզենայի կրկին մի փոքրիկ ավելացում եւս անել։ Դուք Տիկինգասյան նշեցիք, որ պատմություն եք դասավանդում։ 3, եթե չեմ սխալվում, հանրապետական, այո, օլիմպիադայի արդյունք։ ԱՌՊՀ-ի։ ԱՌՊՀ-ի, այո, օլիմպիադայի արդյունքներն էր եւ ձեր ուսանողը Աշակերտը, այո, համբարձումյան մհերը գրավեց առաջին տեղը։ Այո։ Ես մհերի շուրջ մի բան ասեմ, ինքը ուրեմն Սարգսաշենից է եւ պատերազմի հետևանքով տեղահանվել է ընտանիքը, հաստատվել են Ստեփանակերտում ու հաճախում է Շուշի Դանիել Ղազարյանի ավանդպրոց, այնտեղ ես նույնպես դասավանդում եմ, նախկինում եմ աշխատել եւ նշեմ, որ մհերը մասնակցել է նաեւ Արցախի Հանրապետության առարկայական օլիմպիադայի պատմություն մաս առարկայից եւ Հայաստանում կայանալիք եզրափակիչ փուլին եւ Հայաստանում կայացած փուլում նույնպես առաջին մրցանակային տեղ է գրավել եւ առաջին կարգի դիպլոմի արժանացել։ Պատմությանը կատարյալ տիրապետող սերունդն ենք։ Ես մեկ անգամ շնորհավորում եմ։ Ապագա մասնագետ է մեծանում, ով ինձ թվում է լիով ինքը տիրապետի մեր պատմությանը եւ չի թողի, որպեսզի մենք մոռանանք հայ ժողովուրդը, մոռանանք նոր ուսումնասիրություններին, որովհետեւ երբ խորանում ես, արդեն ինքդ ես ուզում բացահայտումներ կատարել, չէ՞։ Մենք շնորհավորում ենք իհարկե մհերին, մաղթում ենք, որպեսզի նա նույնպես հասնի այս կյանքում իր նպատակներին եւ երևի թե իր նպատակն է լիովին ուսումնասիրել հայոց պատմությունը եւ արտադրեմ, ինքը ուզում է դառնա միջազգային իրավունքի մասնակետ, որպեսզի Արցախի իրավունքի, Արցախի ժողովրդի իրավունքը բարձրաձայնի միջազգային հարթակներ։ Դրա այդ դեպքում պատմությունը շատ պետք է հատկապես Արցախի պատմությունը։ Դե համենայն դեպս 9-րդ դասարանցի է, դե ժամանակ ունի մտածելու, վերջնական կողմնորոշվելու, ինչ է ասում։ Տիկինգասյան, որպես պատմության մասնագետ, եթե մենք հաշվի առնենք, որ աշակերտները մոտ 2 ամսվա ընթացքում կարողացան որոշ չափով սերմանել, որոշ չափով յուրացնել այդ գիրքը, որը բավականին դժվար էր, կարող ենք ասել, հնարավոր է արդյոք ինչ որ թեմաներ այդ գրքից ներառել դպրոցական ծրագրի մեջ, որպեսզի ուսանողները, աշակերտները կարողանան արդեն մոտիկից ծանոթանալ, բոլորին հնարավորություն տրվի ծանոթանալ Արցախի պատմությանը։ Որպես մասնագետ նշեմ, որ դա առավել շատ պայմանավորված է դպրոցներում աշխատող ուսուցիչներից, կարծում եմ պատմության մասնագետները դա անում են, այսպես թե այնպես, ճիշտ է, գրավոր չէ, բայց բանավոր հաստատ անդրադարձ են կատարում պատմությանը, բայց այստեղ նշենք մի կարևոր հանգամանք, որ բնակավայրի պատմությունն է, այսինքն երբ որ Արցախի պատմությանն ենք անդրադառնում, ենք ունենք նաև Արցախի պատմության աշխատություն, էլի նույն հեղինակի, բայց հնարավոր է, իհարկե հնարավոր է, երբ որ արդեն տեղայնացնում են կոնկրետ լոկալ տարածքների պատմական իրողությունների ենք անդրադառնում, եթե մասնագետը նույնպես տիրապետում է տվյալ բնակավայրի պատմությանը, ինքը կարող է անմիջապես ցիտել եւ անդրադառնալ, որպես հավելա, իհարկե հնարավոր է, բայց պայմանավորված է նաեւ ժամանակի մեջ տեղավորվելուն, գիտեք, պատմության շուրջ ինչքան խոսեք, այնքան խոսելու շատ բան կա եւ 40 կամ 45 րոպեում անդրադարձ կատարելը եւ միանույն ժամանակ անհատական աշխատանք կատարելը եւ միանույն ժամանակ նոր նյութը
հաղորդելը, զուգահեռ անդրադարձ կատարելը, դա ահռելի աշխատանք է, այսինքն հնարավոր է, բայց 45 րոպեն շատ քիչ է։ Իհարկե շատ քիչ է, բացի դրանից դեռ մենք գիտենք, որ 20 րոպեից ավել երեխան աշակերտը չի լսում, չի լսում, ընդհանրապես ինֆորմացիա յուրացնելը սկսում է դժվարանալ։ Դրա համար հաշվի առնելով, որ օրեգան 6-7 դասաժամ ունեն։ Տեսեք, դուք նոր ասացիք, որ ձեր ժամանակներում, մեր ժամանակներում նույնպես մեծ ոգևորությամբ էինք պատրաստում խաղմարցույթներին, եկեք փաստենք մի կարևոր հանգամանք եւս, մեր ժամանակներում մենք այսքան թե զբաղված, այլ մենք այսքան զբաղվածություն չունեինք։ Այս բաղմունքներ չունեինք, բաղմունք չունեինք։ Եկեք ես ձեզ հակառակ։ Հա, տարածքը նշանակություն ունի մեծ հաշվով, հեռախոսը չկար, ինտերնետը չկա։ Բայց հեռախոս չկար, կար ավելի շատ լավ զբաղմունք, գիրք էինք կարող։ Չէ, հեռախոսը դրա մասին չի, ասել եմ, ես էլ եմ այդ խաղեր էին բաղում, հենց դրա մեջը։ Ավելի այսօրական, ուսուցողական բաներով էին բաղում։ Նատիվներին էինք շատ լսում, պատմություն աճի։ Բայց կոպեկոնի մյուս կողմ մենք ինֆորմացիա այդքան հասանելիություն չունեի այդ ժամանակ։ Բայց հիմա գադջետները չեն օգտագործում ինֆորմացիա յուրացնելու համար։ Այո, ճիշտ նպատակներով չի օգտագործում։ Կամ բթացնում է մեր։ Այո, մեր խնդիրը եւ մեր ապագա սերունդի խնդիրը հենց դա է, որ յուրաքանչյուր ժամանակաշրջանում դու կարող ես օգտագործել տրված հնարավորությունները եւ ի վնաս քեզ եւ ի օգուտ քեզ։ Պետք է ռացիոնալ օգտագործել։ Ճիշտ ենք օգտագործել մեր տրված հնարավորությունները։ Ցները հիմա էլ շատերը եկեք փաստենք, որ շատ լավ սերունդ է մեծանում ժամանակին։ Եթե ձգտումը կա, նա չի նայելու թե գադջետներին, թե հեռախոսներին, նա սովորելու է, ձգտելու է, սովորելու նպատակներ դնելու եւ հասնելու։ Պարզապես պետք է մենք մեծելս էլ ամեն մեկս մեր հնարավորության սահմաններում օգնենք եւ փորձենք, որ մեր երեխաները ճիշտ ճանապարով այդ ամեն ինչը ճիշտ ընկալեն եւ ճիշտ օգտագործեն։ Այո, դե ինչ մի հարց է, ես մինչ հարցը տալը նշեմ, որ ես լինելով մշակույթի ներկայացուցիչ, ասեմ, որ ինչ վերաբերվում է մեր մշակույթային գործնեությանը, ծրագրերին, թե մշակույթի եւ երիտասարդության պալատը եւ թե պողակները, այսինքն լինի դա նվագախումբ, երգչախումբ, սպասում ենք այն օրվան, այն ժամանակահատվածին, երբ ամեն ինչ կկարգավորվի եւ ժողովուրդը արդեն թե հոգեպես եւ թե պատրաստ կլինի։ Մենք պետք է պատրաստենք մշակույթը։ Դե մենք կամաց-կամաց աստիճանաբար պատրաստում ենք, պատրաստելու ենք, դուք ձեր ներդրումը նույնպես ունեք այդտեղ։ Մենք պատրաստենք երաժիշտներս, այո, մշակույթի ներկայացուցիչներս, պատրաստենք, անհամբեր սպասում ենք, որ կա այն ժամանակը, ինձ թվում է արդեն մոտ է։ Մի ամսից, երկու ամսից կսկսվի այդ ժամանակահատվածը, երբ ժողովուրդը կրկին կսկսի վերապրել։ Եվ միանգամից հարց է ձագում, ինչ եք պատրաստվում իրագործել մոտ ապագայում։ Այո, բացենք ճակերտները, եթե հնարավոր է, ունեք արդյոք։ Մենք մի բանի մասին մոռացանք խոսենք եւ շնորհակալություն հայտնենք անցած տարի եւս ուսանողներին էլ ենք մենք մեր միջոցառումներում ընդգրկել եւ անցած տարի նաեւ մենք ունեցել ենք երկու շատ կարեւոր միջոցառում բուժաշխատողների հետ կապված, որովհետեւ ապրիլի 7-ը նրանց օրն էր, ինչպես նաեւ մեր ավետիշը մեջ։ Իհարկե։ Ռադիոյի օրն էր։ Իհարկե։ Ուրեմն հաջորդ տարի կարող եք միասին համատեղ միջոցառում պլանավորել, մենք էլ կիրագործենք դա։ Այն բուժաշխատողների համար էին կազմակերպել առողջապահության նախարարության հետ համատեղ, ովքեր որ մինչև վերջին պահը մնացել են իրենց պատերազմի օրերին տեղում։ Սպիտակ բանակը իր գործը արել եւ հունիսի առաջինը ավելի փոքր, ոչ թե փոքր, այլ ապրիլի 7-ին ենք արել, եւ երկրորդը արդեն մեծ ծավալով երթմանը հավատարիմ հունիսի 23-ին անդրադարձել ենք մեր բուժ աշխատողներին, ովքեր եւ իրանց երթմանը, ինչպես որ զինվորական իր երթմանը հավատարիմ մնաց մինչեւ վերջի պահը, գիտեմ, ես ինքս տվել եմ Հիպոկրատի երթում, այո, հենց այդ երթմանը պետք է հավատարիմ լինի բժիշկը։ Ինչպես որ մենք առաջնագծում մեր զինվորականներից ունենք կորուստներ, այնպես նաև ունենք մեր սպիտակ բանակի ցավոք։
հենց նրանց շնորհակալություն հայտնելով եւ ոչ միայն նրանց, մենք մեր ծրագրում ունենք անցած տարվա, որ նաեւ մեր փրկարարների համար պետքա միջոցառում անենք, երախտիքի խոսք ասենք մեր զինվորականների, բայց մենք ուրախ ենք, որ մեկ ուրիշ կազմակերպություն, մեկ ուրիշ թիմ դա իրականացրեց, որտեղ այստեղ կարևոր չի ով է անում, կարևորը որ չմոռացվի։ Այո, նրանց գործեությունն է կարևորը։ Նրանց շնորհակալություն հայտնվեց, հայտնեցին։ Հիմա այդ ընթացքում նաև միտք առաջացավ ուսանողների հետ կապված եւ մտածեցինք, որ Գարեգին Նժդե ֆիլմը ցուցադրենք մեր պալատում ուսանողների համար։ Մենք սպասում ենք։ Մենք արդեն այս տարի էլ ենք ասում, մենք անցած տարի ցուցադրեցինք, շնորհակալություն տարի էլ եղել։ Այս տարի եղել է։ Անցած տարի էլ այս տարի։ Արդեն եղել է։ Այո։ Ավետ ժամանակը բացենք թողած, սպասենք հաջորդ տարվան։ Մենք ինստում է դեռ կհասցնենք մեր հաջորդ հաղորդումների ժամանակ խոսել։ Այո, անպայման անդրադառնալ հենց այդ ֆիլմին։ Շնորհակալություն ենք ուզում հայտնել Հրաչ Քեշիշյանին, եւ անպայման կանդրադառնանք, որ միշտ պատրաստակամություն է հայտնել ֆիլմը տրամադրել եւ ցուցադրել Արցախում։ Տեսեք, մայիսի մի հետաքրքիր ծրագիրա նաեւ մշակվել, մանրամասներ երեք ենք արդեն վերջնականացրել, համագործակցում ենք Genesis Armenia-ի հետ եւ Genesis Armenian մայիսի 22-ից 23-ը կհյուրընկալվի նաեւ Մշակույթի Երիտասարդության Պալատում ներկայացմամբ հանդես գալու եւ լինելու են նաեւ եւ անվճար եւ վճարովի ներկայացումներ, վճարովի ներկայացումներից առաջացած հասույթն էլ Genesis Armenia պատրաստվում է Արցախում որևէ մշակութային կենտրոնի գործնական դրամատիկ։ Արդեն որոշվեց ինչ որ ներկայացում են բերել։ Դա իրենք կան, համենայն դեպս ուզում եմ ասել, ասենք այսպես, ով ավելի մեծ կարիք ունենա, ասենք կարիք ունենա։ Դա կարծում եմ արդեն այդտեղ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ նկատառումներից ելնելով թեմատիկան երևի թե արդեն պարզ է։ Մանկական ներկայացում։ Կարևորը որ գործը բարի է։ Ներկայացում է լինելու, այո, եւ մանկանոթների համար եւ աշակերտներ։ Մենք երեխաներով հաստատ։ Հա, ինքը արդեն արդյունք է տալիս եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ նաեւ այդ խմբին։ Իհարկե, հույս պահենք պետականային կառույցներին, ովքեր որ այդ ծրագրի նաև նպաստում են պետնախարարի գլխավորությունը։ Հաջողություն ենք մաղթում այդ ծրագրի իրագործման համար եւ մենք անհամբեր սպասել ենք մայիսի 22-ին եւ 22-ին եւ 23-ին։ Իհարկե, անդրադարձն ենք կկատարենք, որպես նույնպես միանանք այդ ծրագրի մաս կազմենք։ Մենք կսպասենք հրավերի անպայման։ Իմիջիալոց ասեմ, ոդքը ազատ է լինելու, այնպես որ պիտի հասցնենք։ Ուրեմն հրավերով լինի թե առանց հրավեր, մենք գալու ենք։ Մենք էլ շնորհակալություն ենք հայտնում ձեզ այսօրվա այս գեղեցիկ եւ հետաքրքիր, ինչպես նաեւ խոստումնալից ապագայի առումով հարցազրույցի համար, ինչպես նաեւ ինֆորմատիվ հարցազրույցի համար, ինստում եմ մեր ռադիո ընկերները շատ բան կար, որ չգիտեին եւ տեղեկացան, եւ այսօրվանից սկսած էլ ավելի հետեւական կլինեն թե մեր պատմության յուրացմանը, թե մեր մատաղ սերնդին եւ ավելի հորդորությամբ կհետևեմ Մշակույթի Երիտասարդության Պալատի ծրագրերին եւ կմասնակցեն ավելի մեծ ակտիվությամբ։ Այսուհետ մեր շնորհիվ նրանք ավելի շատ կհետևեն, կհետևեն ինֆորմացնեն, թե ինչ է կատարվում Մշակույթում։ Գիտեմ, ապագայի հետ կապված։ Մենք սպասելու ենք, սպասելու ենք մոտ ապագային։ Ես համոզված եմ, որ ձեր պլանները շատ են եւ բավականին լավ պլաններ են։ Դեն շնորհակալություն ձեզ եւս մեկ անգամ։ Շնորհակալ ենք ձեզ հրավերի համար, առավոտը ձեզ հետ սկսելու հնարավորություն տալու համար։ Դե հուսով ենք կարողացանք ապահովել պոզիտիվ դրամատուրգիա նշանակ փոխադարձ։ Նույնիսկ ասեմ, երբ ցանկանաք, որպեսզի ձեր տրամադրությունը բարձրանա, անպայման հաճախեք, այո, այցելեք մեզ։ Այնպես չի, որ մեր մոտ տրամադրության բարձրացման այդ խթանը չկա, մենք էլ հրավիրում ենք։ Հա, կապ չունի շենք հարտակնապես ինչ տեսք ունի, ներսում մատնոլորտը միշտ նավշում ուրովնի է։ Ձեր մատնոլորտը միշտ տիրում է այնտեղ։ Դե ինչ, բարեկամներ, տեղեկացնենք մեր եթերաժամը լրան մեջ, ինչ ասած։ Այո։ Չնայած մենք զրուցեինք դեր ժամերով, այո, ասենք, որ հիշեցնենք մեր ռադիո ակնդիրներին, որ այսօր մեր հյուրերն էին
Ստեփանակերտի մշակույթի եւ երիտասարդության պալատի տնօրեն Զին Ագասյանը եւ գեղարվեստական ղեկավար Նարինե Քոչարյանը եւս մեկ անգամ շնորհակալություն ձեզ։ Հաճելի օր ենք մաղթում ձեզ, պրոդուկտիվներ, իսկ ձեզ մաղթում ենք ել ավելի լավ դրամատուրգություն եւ մենք կվերադառնանք տաղավար քիչ անց երաժշտական կարդալից հետո։